Պատկերացրու, եթե 1915 թվականին Հայոց ցեղասպանությունը տեղի չունենար, ինչպիսին կլիներ այսօր Հայաստանը եւ ամբողջ տարածաշրջանը։ Հավանաբար հայ բնակչությունը ավելի մեծ կլիներ, քանի որ 1.5 միլիոն մարդիկ չէին զոհվի եւ չէին արտագաղթի։ Արևմտյան Հայաստանում համահայկական համայնքները կարող էին շարունակել գոյություն ունենալ, թեև նրանց ապագան կախված կլիներ նաև հետագա քաղաքական իրադարձություններից։ Հայկական սփյուռքը ամենայն հավանականությամբ կունենար բոլորովին այլ ձևեր եւ չափեր, քանի որ զանգվածային տեղահանությունը չէր լինի, եւ միլիոնավոր հայեր ստիպված չէին լինի ապրել Ամերիկայում, Ֆրանսիայում, Բրազիլիայում, Արգենտինայում եւ այլ երկրներում։ Տարածաշրջանի քաղաքական պատմությունը կարող է զգալիորեն տարբերվել, սակայն անհնար է վստահ ասել, թե ինչպես։ Սա ընդամենը այլընտրանքային պատմություն է։ Իսկ դու ինչպե՞ս ես կարծում, ինչպիսին կլիներ աշխարհը, եթե այս ողբերգությունը տեղի չունենար։ Գրիր մեկնաբանություններում։ Նաև բաժանորդագրվիր իմ ալիքին, որպեսզի հետագայում տեսնեք էլ ավելի հետաքրքիր վիդեոներ։